Դիզայներական լուծումներն ու հարմարավետ օգտագործելը, ոնց որ ասած, խառնել ենք իրար։ Էսի լայն դարակներով տարբերակն ա, այստեղ լավ մեխանիզմներ որ դնեք, տարիներով կաշխատի։ Հետո այստեղ ավենտոսների տարբեր տեսակներ եմ կիրառել, ուրեմն այս անտրեսոլով տարբերակն ա, այստեղ ուրիշ ձևի, ոնց որ ասած, ավենտոս չենք կարա դնենք, այստեղ աշկատոփն ա, ու լույսերի համար ոնց որ առանձին մի հատ էլ էս եմ դրել, որ այստեղ կարանք պրոֆիլ դնենք, կարանք առանց պրոֆիլ անենք բան։ Մեջը սովորական ալյումինի պրոֆիլ պազ անենք կամ առջևը էլի, նայած ոնց հարմար կլինի։ Այստեղ վերտիկալ գոլա ենք օգտագործում, այստեղ C-ձև, L-ձև, այս մի տարբերակում բանը 80 դարակ ա, այսինքն դարակի ընդհանուր լայնքը 90 ա, բայց մեջի օրգալայնի չափը 80 ա տեղ տեղանում։ Հետո երկու հատ դարակ էլ էս դուխովկի տակն ա, սրանք էլ 12 դարակ էլ ստեղ ա, այսինքն երկու դարակ էս վերևի բանի մեջ ա, ասեմ մի վայրկյան ցույց տամ, պարզ լինի էլի ինչի մասին ա խոսքը, մի հատ էս ա, էս էլ երկրորդն ա, այս ձև, որ ավելի հարմար ա էլի, ոնց որ ասած, այս ձև դարակներ ա, բանը։ Այստեղ կարող ենք լուսամուտի տակ էլ մի երկու բան ավելացնենք, բայց պետք չի, թող մի քիչ ազատ լինի, սառնարան բացել բան լինի էլի։ Էս սրա կողմն էլ կարանք ավելացնենք, ասենք, չգիտեմ, ընդ բանջարանոցային ինչ-որ կուլտուրաների համար ես շատ բաներ կարամ հորինեմ։ Դուք պատրաստ լինեք դրան։ Էսի հարուստի կայֆեր ա էլի, կոպիտ եմ ասում։